տրամադրությամբ եք եկել այսօր մրցանակաբաշխությանը եւ ինչ սպասումներ ունեք։ Հիանալի տրամադրությամբ ենք եկել, սպասում ենք շատ լավ ժամանակ անցկացնենք։ Անցած տարի լավագույն ռոք խումբ ճանաչվեցինք, այս տարի նոմինացված ենք, տեսնենք այս տարի էլ կլինի թե չէ։ Բայց ինչ սպասումներ ունեք, կարծում եք կլինի թե չէ։ Կարծում ենք կլինի, բայց չենք ուզում շտապել, բայց ավելի ընդհանուր այս միջոցառումն ու ընդհանուր տոնն է ավելի հետաքրքիր մեզ համար։ Ինչ կասեք ընդհանուր առմամբ այսպիսի մրցանակաբաշխությունների մասին, հատկապես վերջին խոսակցություններից հետո։ Կարծում եմ, որ շատ կարևոր են նմանատիպ միջոցառումները, որովհետև իրանք ամփոփում են տարվա արված աշխատանքը, ամեն դեպքում բացի հանդիսատեսի սերը, նաև արտիստները, ստեղծագործողները կարիք ունեն այսպիսի միջոցառումների ժամանակ գնահատվել և ոնց որ պեչատը դնել, ամրագրել իրենց այդ տարվա հաջողությունը։ Որ երգն եք ներկայացնելու կամ որ երգն է ներկայացված։ Ներկայացնելու ենք, այսօր նվագելու ենք Սև աչերով աղջիկ երգը, բայց ներկայացրել ենք մեր այս տարվա ալբոմը, The End of the Party, 11 երգից բաղկացած։ Նոմինացված ենք երկու նոմինացիայում, այո, լավագույն ալբոմ և լավագույն ռոք։ Եթե թույլ կտաք, հարցը ուղղեմ նաև ձեր գեղեցկուհուն, ձեր հագուստի դիզայները ով է։ Այս միացրած, հա։ Ճիշտն ասած, մենք այդքան չենք ուշադրություն դարձնում ինչ-որ հատուկ դիզայներ, որ հատուկ դիզայները պատրաստի մեր շորերը։ Ուղղակի նայում ենք և ընտրում ենք տարբեր դիզայների հավաքածուներից այն ամենը, ինչը որ կսազի մեր խմբին։ Մեզ համար շատ կարևոր է, որ ներսից բրենդ լինի մարդ։ Այո, շնորհակալություն։ Ձեր շնորհակալություն։